Ես ծնվել եմ անհավատ ընտանիքում, նույնիսկ իմ ոչ միայն ծնողներս, այլև պապիկս, տատիկներս, պապիկներս անհավատ էին, և Աստծո մասին ընդհանրապես խոսակցություն չկար մեր ընտանիքում, և իմ մոտ էլ, ճիշտ ասած, հարց չի առաջացել երբեք կա Աստված թե չէ։ Բայց պապիկս շատ հակասովետական մարդ էր, ահավոր հակասովետական, և այդ հոգեով մեզ ամեծացրել, և մենք էլ սովետին ատում էինք, ես անձամբ շատ էի ատում, մանավանդ որ բռնությունների վրա հիմնված երկիր էր, երկրորդ ատելությունը սա էր, որ հայ ազգի հետ շատ վատ են վարվել, թե թուրքերի հետ համագործակցելով, թե բան։ Մի խոսքով, այսպես իմ սրտի մեջ այս կորցրած հայրենիքի ցավը միշտ կար, միշտ փոքրուց, այսպես եղեռնի հուշարձան գնալով և այլն, այս ցեղասպանության հետ կապված, միշտ սրտիս մեջ այս կորցրած հայրենիքի, այս անարդարության զգացումը կար մեր ազգի հետ կապված և այլն։ Երբ որ մեծացանք, ընդունվեցի համալսարան և գնացի բանակ և վերադարձա, այդ արանքներում արդեն այդ տարիքում իմ մոտ հարցեր էր առաջանում, ասում էի լավ, ասենք թե ես հայ չլինեի, թուրք լինեի, ինձ համար լավ էր, թե չէ, որ հայերին կոտորենք, կամ ասենք թե ասում էին մարդիկ, որ Տիգրան Մեծի օրոք շատ լավ ա եղել, Տիգրան Մեծն էլ գրավել ա ուրիշ ազգերին, ուրիշ բաներին, այսինքն մի կողմից տեսնում եմ, որ եթե ես ասենք հայ լինեի, նույնը ես կանեի, ասենք եթե իմ ձեռք, իմ ինձ հնարավորություն լիներ, ես թուրքերին կկոտորեի, և այսպես իմ մոտ բան էր առաջանում, ճշմարտության հետ կապված հարց էր առաջանում, արդարության հետ կապված, եթե արդարությունը մի կողմից ա, թուրքերի բախտն ա բերել, այսպես ասած, իրանք են հաջողացրել, եթե ճշմարտությունը միակողմանիա, ուրեմն ովքեր որ կարողացել են, ովքեր որ ուժ ունեն, այս բանը այլ են։ Եվ այս ճշմարտության հետ կապված իմ մոտ հարց կար, միշտ հարց կար, և ես անընդհատ մտածում էի այս թեմայով։ Կա արդյոք ճշմարտություն, որը բոլորի համար է համահավասար, այսինքն որը և թուրքերի, և հայերի, և մնացած բոլոր ազգերի հետ առնչվում է, այսինքն մեկ ճշմարտություն, որը և այդ ճշմարտությունով, եթե ճշմարտությունը կար, արդյոք որն էր այդ ճշմարտությունը, այս հարցը իմ մոտ միշտ ուրեմն սիրտս, այսպես սրտիս մեջ այս հարցերը կար։ 88 թվական, ես 87 թվականին եմ վերադարձել բանակից, 87 թվականի սեպտեմբերին նստեցինք երկրորդ կուրս, և 88 թվականի փետրվարին սկսվեց Ղարաբաղյան շարժումը։ Ես ասեցի արդեն ինչեր կար իմ մեջ, ես հայրենասիրությունը և այլն շատ ուժեղ էր իմ մեջ, և մենք այնպես ստացվեց, որ ես կիրառական մաթեմատիկայում էի սովորում, և Ղարաբաղ կոմիտեի երկու անդամ, Վազգեն Մանուկյանը, Բաբկեն Արաքցյանը, մեր դասախոսներն էին, և այդ դրա պատճառով էր, թե չգիտեմ ինչի պատճառով էր, մեր ֆակուլտետը կենտրոնական դեր էր խաղում այդ շարժման մեջ, մեր կիրառական մաթեմատիկայի, և մենք ամենաակտիվ ուսանողներն էինք այդ ժամանակ, ամենաակտիվներից մեկն էլ ես էի, և այսպես Ղարաբաղյան շարժումը սկսվեց փետրվարին, մեծ արթնություն էր ազգային, և ես ինձ թվում է կորցած հայրենիքի և ես անարդարության զգացումը մեր ժողովրդին դուրս բերեց փողոցները, սկզբում Ղարաբաղի հարցներ, բայց հետո հարցերը ավելի շատացան խորհրդային միության հետ կապված, անկախության հետ կապված և այլն, բայց 88 թվականի արդեն ամռանը մենք մի խումբ երիտասարդներով գնացինք Ղարաբաղ Պոլիտեխնիկական ինստիտուտից մի մեծ խումբ և մի փոքրիկ խումբ համալսարանից և հենց մեր ֆակուլտետից երիտասարդներով գնացինք Ղարաբաղ և մոտ մեկ ամիս Ղարաբաղում մնացինք և շրջում էինք տարբեր շրջաններում, այսպես մեծ բում էր Ղարաբաղում, շատ մեծ, այդտեղ տենց մարդ չկար, որ չգար մեր հետ չհանդիպեր, Վոլսկիներ են ժամանակ ՑԿ-ի կողմից նշանակված, ինքը եկավ մեզ հետ հանդիպեց, Հենրիկ Պողոսյանը, որ Կոմկուսի առաջի քարտուղարն էր Ղարաբաղի, եկավ մեր խմբի հետ հանդիպեց, մի խոսքով շատ մեծ բում էր, և բոլորը երազում էին, այդպես որ մեր հետ հանդիպեն, որովհետև դա առաջին դեպքն էր, որ Հայաստանից պաշտոնական այցելությունով մարդիկ են գնացել, և մենք այսպես շրջում էինք Ղարաբաղի բոլոր շրջաններում, և այսպես ոնց որ ասած մարտական ոգին պահում էինք, դեռ պատերազմ չկար, դեռ բան չկար, ընդհանուր Սումգայիթն էր եղել և այլն, այսպես Ղարաբաղցիները կարծես ուզում էին ցույց տային, որ մայր Հայաստանը իրանց հետ է, և այստեղ
Այս հանդիպումների ժամանակ Սոս Սարգսյանն էր եկել այնտեղ մեր հետ հանդիպեց եւ այլն, այսպես շատ հայտնի մարդիկ հանդիպեցին մեր հետ, շատ հայտնի մարդիկ։ Եվ միակ մարդը, որ չստացվեց հանդիպել, մի օր մեզ ասեցին, մի օքի էլ կա, որ ուզում ենք, որ ինքը ձեզ հետ հանդիպի։ Գնացինք, մեր տաքսի գործարան գնացինք, մենք երկու ավտոբուս էինք երիտասարդներով, սպասեցինք, այս մեր ղեկավարը մտավ մի 10-15 րոպե, հետո դուս եկավ, ասեց, բա չստացվեց, բան, մենք հասկացանք, որ այս մարդը խուսափել է մեզ հետ հանդիպելու, եւ այդ մարդը Ռոբերտ Քոչարյանն էր, կամ որ իրենք ասում են Ռոբիկը։ Այդ Ռոբիկը, չգիտես ինչի, երևի կարիերայից ելնելով, քանի որ խորհրդային միություններ, մենք այդպես ամեն դեպքում մեր համար մեկնաբանեցինք, որ երևի վախեցել է մեր հետ հանդիպի, որովհետև մենք ճիշտ է Հայաստանից էինք, ճիշտ է այս ժամանակ խորհրդային միությունում մեկ երկիր էր, բայց ամեն դեպքում վտանգավոր էր, որովհետև կարող է կարիերայի վրա ազդել, եւ այսպես այս մարդը վախեցավ, փախավ, միակ մարդը, որ չհանդիպեց մեզ հետ, ուրեմն Ռոբերտ Քոչարյանն էր, եւ մենք տեսանք, որ ինքը տենց վախկոտ մարդ է, հետո պարզվեց, որ շատ համարձակ մարդ է, միակ տղամարդն է, բայց ամեն դեպքում ես իմ փորձառությունն եմ պատմում, ուրեմն այդ Ղարաբաղի հետ կապված։ Վերադարձանք Երևան, այս իրադարձությունները շարունակվեց եւ այլն եւ այլն, եւ արդեն 88 թվի ձմռանը արդեն որսորդական հրացաններով բանով գնացինք էլի Ղարաբաղ Բերդաձորի շրջան, եւ որ ովքեր որ մեզ հրավիրել էին, սրանք հեթանոսներ էին, պաշտոնական հեթանոսներ, զոհեր էին անում ծառերի տակ, մեծ ծառերի տակ եւ այլն, եւ այս հեթանոսական բանը, այդ խումբը, որ մենք գնացել էինք, մտել էինք իրաց մեջ, պաշտոնական հեթանոսներ էին, եւ քարոզում էին, որ հեթանոս աստվածներ, քարոզում էին, որ հեթանոսության ժամանակ մենք հզոր ենք եղել եւ այլն, բայց իմ ընկերները այդ ժամանակ արդեն ինչ-որ կոնտակտներ էին ունեցել հավատացյալների հետ, եւ սրանք վիճում էին, իրանք էլ էին անհավատ, բայց ավելի շատ, այսպես ասած, գաղափարով քրիստոնյա էին եւ վիճում էին այս հեթանոսների հետ, եւ ինձ համար շատ հետաքրքիր էր վիճաբանությունը լսել, ինձ համար ծիծաղելի էր իհարկե այդ զոհերը, բաները, որտեղ ես անհավատ մարդ էի եւ գիտեի, որ ասենք ոչխար մորթելուց կյանքը չի փոխվում ծառի տակ, բայց ինձ հետաքրքիր նաեւ այս գաղափարական վեճը եւ այլն, եւ մինչեւ այդ, որ ես իրոք մտածում էի, որ հեթանոսական ժամանակ մենք ավելի հզոր ենք եղել, բան, այդ վեճերի ժամանակ տեսա, որ պաշտպանում են քրիստոնեական տեսակետը, թե իմ ընկերներն էին դրա համար, թե ինչ, չգիտեմ, բայց ինձ ավելի հարազատ էր քրիստոնեական տեսակետը, եւ երկրորդ բանը, որ շատ էր զարմացրել ինձ, մեր հետ տղաներ կային իմ ընկերներից, որոնք այդ առաջին անգամ էլ մեր հետ եղել էին, եւ սրանք վախկոտ մարդիկ չէին, օրինակ Ղարաբաղում այդ ժամանակ, առաջին անգամվա ժամանակ, սովետական զորքի հետ մենք հատուկ կոնֆլիկտ ստեղծեցինք, հատուկ զորքը գնում էր շարքով, ռուսական, սովետական զորքը, մենք հարձակվեցինք իրանց վրա, այսպես տես կրտուկ սկսվեց, այսինքն մենք հատուկ պրովոկացիա ենթարկեցինք իրանց, այսինքն այդ պրովոկացիայի ենթարկվողներն էին քրիստոնեական տեսակետը պաշտպանում, այսինքն այն հարցը, որ վախկոտների կրոնա քրիստոնեությունը, ոնց որ Նիցշեն էր ասում, բան, եւ այլն, ես որ ես կարդացել էի, բան, տեսա, որ չէ, այս մարդիկ հաստատ, ես տեսել եմ, որ վախկոտ չեն ու քրիստոնեական տեսակետ են պաշտպանում։ Մի խոսքով, այդ ժամանակ ես որ վերադարձա տուն, ես ինքս այդ ժամանակ դրանից առաջ դպրոցի սկսած շատ գիրք եմ կարդացել, իմ ամենասիրելի գործը եղել է գիրք կարդալը, եւ ես նաեւ ծանոթ լինելով երաժշտական դպրոցել եմ ավարտել, այսպես ծանոթ լինելով արվեստին, երաժշտությանը, գիտեի, որ մեծ մասը, թե հայտնի նկարների, երաժշտական գործերի բան հիմնված է, ոչ բոլորը իհարկե, բայց մեծ մասը հիմնված է աստվածաշնչյան սյուժեների վրա, պատմությունների վրա, եւ ինձ զուտ հետաքրքիր էր աստվածաշունչ կարդալը, ուղղակի որպես գիրք, բայց այդ ժամանակ աստվածաշունչ չկար երկրում եւ դժվար էր ճարվում, բայց մի օր հայրս ինքը գյուղատնտես էր աշխատում, եւ մայրաթոր Սուրբ Էշմիածնից եկել էին ծաղիկներ տանելու Էշմիածնի համար, եւ որպես շնորհակալություն աստվածաշունչ էին նվերտվել իրան, ինքն էլ բերես տվեց ինձ որպես սովորական գիրք, դեռ գիտեր, որ աստվածաշունչ է, բայց որպես սովորական գիրք ասեց, արդ դու գիրք կարդալ սիրում ես, ասել աստվածաշունչ են իզնվել, կարդա, նենց էի ուրախացել, ասում էի, լավ, այսակ կարդամ, կտենամ, ասենք, օրինակ, Ռեբրանտի նկարը, Անառակ որդու վերադարձը, ես ինչ այլ, ես ինչ շուժ էի կարդամ, բան, վերջը, այսպես սկսեցի կարդալ, որ սկսեցի կարդալ, բացեցի ծննդոցից, սկսեցի կարդալ, երբ ես այդ հաստությունը, որ տեսա գրքի,
Նայեց ասի մի 4 օրում կվերջացնեմ, այդպեսի գրքեր է հաստության, ես մի 3-4 օրում վերջացնում էի։ Ընկերներիս ասացի, հեսա մի 4 օրից աստվածաշունչը կվերջացնեմ, կգանք զրուցենք, որովհետև այդ ընկերներս արդեն սկսել էին հաճախել մի խումբ եւ այդպես արդեն ամբողջ խոսակցությունները քրիստոնեական էր շրջապատում մեր, բացի ինձնից բոլորը այդպես լուրջ քրիստոնեական խոհափիլիսոփայական քրիստոնեական այդպես խոսակցություններ էին տանում, ես միշտ հակառակվում էի կամ լուր էի մնում։ Ասացի, հա 4 օրից կվերջացնեմ, ծիծաղացին, ասի, ոչ 4 օրից կվերջացնես, ասի, ձեր գործը չի։ Բայց իհարկե չկարողացա վերջացնել 4 օրից, որտեվ եւ ամեն էջկարդալուց լուրջ հարցեր էր առաջանում, գնում իրենց հարցնում էին, ինչքան որ կարողանում պատասխանում էին, բայց հիմնականում չէին կարողանում պատասխանել, եւ հիմնականում ես էի իրենց խեղճացնում։ Իրանք չեն կարողանում որպես հավատացյալ ինձ որպես անհավատ համոզեին, որ իրանց աստվածաշունչն է ճիշտ, իրանց կրոնն է ճիշտ։ Եվ մի օր մեկը Միխելացի բան ասեց, մենք չենք կարող քո վրա, արի քեզ տանեն մի հատ խում, այնտեղ ավելի փորձառու քրիստոնյաներ կան, իրանք քեզ քո հարցերին պատասխան կտան։ Եվ այդպես ինձ բերեցին եկեղեցասիրած եղբայրակություն։ Այդ ժամանակ Մալացիայում էին հավաքվում, ես փոսի մեջ տուն կար։ Ես եկա մտա այդ աղոթաժողովը, առաջին օրը լավ հիշում եմ, այդպես նստեցի եւ սպասում էի, որ քարոզը վերջանա, որտեւ ասեն քարոզը կվերջանա, հետո քո հարցերը կտաս, մարդ ցույց կտան, քո հարցերը կտաս։ Քարոզիչը Համլետ եղբայրն էր, երիտասարդ էր, սև մազերով, սև բեխերով։ Եվ վեր կացավ, լավ հիշում եմ, կարդաց առակացից, ով ծույլ գնա մրջունի մոտ, տես սովորի բան, եւ այսպես ասում էր, որ Աստված մրջունի մոտ աուղարկում, բան ես էլ լսում եմ, ասում էս ա սրանց Աստվածը, ով չգիտի, որ մրջունը աշխատասեր ա, ով չգիտի, որ մեղուն, ասում նյուժելի սենց բաներ են քարոզում, ասում էս մարդկանց կանչել են, իմ մտքերն եմ պատմում զուտ, էս մարդկանց կանչել են, հարիվ ծնում են, էս էլ եկել ա, երևի մրջունից բանից ա խոսում, սենց միամիտ հարիվ մարդկանց խաբում են, չգիտեմ ինչ նպատակներով, ասի լավ, վերջի, իրանց գործն ա, չէ էլ պատրաստում այդ խմբում մնալ, ես ուղղակի ինձ իմ հարցերին էր հետաքրքիր, որ պատասխան ունենամ։ Վերջը, քարոզը վերջացավ եւ այլն, դուրս եկանք, այդտեղ որ դուրս էին գալ, այսպես հայատի նման տեղ կար, այնպես բետոն բաներ, կանգնեցինք, Ֆրանգուլյան Էդիկին բերեցին, իրա հետ խոսեցի, Մերուժան Բաբաջանյանին բերեցին, իրա հետ խոսեցի, եւ այսպես այնպես եղավ, որ ժամանակ առ ժամանակ, որ հարցեր էր կուտակվում, գալիս է այդ Մալացիայի խումբը, նստում էի քարոզին, քարոզը վերջանում էր, ոչ մի տպավորություն իմ վրա չէր գործում դրական առումով, ընդհակառակը միշտ ոնց ոնց շուրջ վատ էր ինձ համար, բայց ամեն դեպքում լուր լսում էի եւ դուրս էի գալիս իմ հարցերին պատասխան ստանալու համար։ Եվ շատ լավ էր, որ պատասխաններ ստանում էի, եւ այստեղ գալիս էր այնպես, որ ես հասկանում էի, որ իրենց պատասխանները քրիստոնեական տեսանկյունից են, չի նշանակում ինձ բավարարում են թե չէ, բայց գոնե ինձ հասկանալի էր, որ քրիստոնեական տեսանկյունից գոնե պատասխանվում են այս հարցերը, միգուցե իմ համար լավ չէր այդ հարցերի պատասխանը, սխալ էր, բայց քրիստոնեական, հասկանում էի քրիստոնեական լոգիկան, այսպես ասած, տրամաբանությունը ոնց է, որ իրանք այս տրամաբանության մեջ ոնց են բանում, որտեվ ինձ թվում էր, թե քրիստոնեությունը ընդհանրապես անտրամաբանական է, բայց տեսա, որ չէ, տրամաբանություն կա, ճիշտ է, ներքին տրամաբանություն ասա, միգուցե իրականության հետ կապ չունի, բայց ներքին տրամաբանություն կա, այսպես այդ իմ նեգատիվ վերաբերմունքը կամաց-կամաց թուլացավ դեպի քրիստոնեությունը, որտեվ հետո այդ քարոզից հետո, այդ առաջի քարոզից, որ ասում այդ մրջունի պատմությունից հետո, ինչ որ միտեղ կար, մեկի տունն էին հավաքվում, ասին ինձ, արի դու էլ գնանք, ասի գնացինք այդպես էլի ավելի մտերմիկ ջերմ թե էին խմում եւ այլն, այսպես զրուցում էին մարդիկ եւ զրուցում էին քրիստոնեական այսպես բաներից, կենցաղից, թե ու մետ ինչ ա պատահել, պատմում էին աղոթքային անուն բանից կողմերքով։ Եվ այսպես իմ ընկերոջը կանչեցի մի կողմ, ասացի, Գուրգեն, ասացի, Յաննի, մեզ այս մարդիկ, որ հավաքվում են, սենց անիմաստ խոսում են, ինչ օգուտ, թող հայրենասիրություն քարոզեն, հայրենասիրական բաները, Ղարաբաղյան շարժումն է սկսել, բան, հեսա կռիվ սկսել, մյուս օր եւ այլն, բան, այսպես, բայց ուրեմն ինքն էլ ասեց, Վարդան ջան, իրանք հայրենասերել են, ասի, ո՞նց են հայրենասեր, հա, պատմում են, ինչ-որ ավտոբուսում մեկեք, եսի ինչ են խոսացել, եկեք էս մարդու համար աղոթենք, բան, ասի, այս մակարդակի բաներ, այս բում էր այդ ժամանակ, էլի ամբողջ երկիրը այսպես եփոխկաց էր։ Վերջը, ասեց, իրանք այս ազգի համար են աղոթքանում, ասի, հա, աղոթում են, ասեց, հա, միշտ ամեն օր այս ազգի համար աղոթք են անում, յանի իրանք էլ են հայրենասեր, էլի այսպես ծնորված, բանից կտրված, բան չեն, ասի, դե լավ։ Եվ այսպես
Երկրորդ դեպքը սա էր, որ մեկ էլ այդտեղ իրանք խոսում էին, չգիտեմ ինչ թեմայով, եւ չկարողացան ընդհանուր հայտարարի գան, եւ ելի էս Համլետ եղբայրը, որ այդ մրջյունի քարոզը քարոզել էր, եկավ այդտեղ, ասին Համլետ եղբայրը, այս հարցը խոսում ենք, չենք կարողանում պատասխան գտնենք, էլի մի հատ խնդրում եմ, դուք պատասխանեք այս հարցին, հարցը տվեցին, Համլետ եղբայրն էլ սկսեց պատմել, որ ինքը ծխել է, ոնց հա թարգել, բան, ես էլ ասացի ֆռսնում է, հարցի պատասխանը չգիտի, պարզա, ծրում է, եւ այսպես ասին լավ. Այսպես շատ ինչ եմ էսի պատմում, շատ նեգատիվ էր իմ վերաբերմունքը, շատ նեգատիվ, այս խմբի հանդեպ, այդ ժամանակ սկիչ գիտել երևի, որ եկեղեցասի այդ եղբայրացնող, այսպես այս նեգատիվ խմբի հանդեպ, խմբի ղեկավարի հանդեպ, այսպես, բայց քանի որ այդ հարցերը կար, աստվածաշունչը կար, կարդում էի, այսպես ժամանակ առ ժամանակ գալիս էի և բան էի անում, և այդ երկրորդ Ղարաբաղ գնալը արդեն երրորդն էր նախապատրաստվում, շատ ավելի լուրջ զենքերով բան, որ պետք է գնայինք. Եվ այդ խմբից մեկը ինձ ասեց, այդ ավակ եղբայրներից մեկը ասեց, ես աղոթք եմ արել, պատմեցի, որ պետք է գնանք Ղարաբաղ, ասեց, ես աղոթք եմ արել, Աստված ասել է, որ դու պետք չգնաս, ես էլ ասեցի, Աստված ոնց կարա քեզ տենց բան ասի, ասեց, ես չգիտեմ, ասել է, քեզ չեմ կարա բացատրեմ, դու աղոթի, Աստված քեզ էլ կասի, ընկա շատ ծանր իրավիճակի մեջ, Աստծուն չէի հավատում, բայց ինչ-որ մի բան արդեն բան կար էլի, ինչ-որ մի բան փոխվել էր ամեն դեպքում վերաբերմունքս, չեմ ասում այդ խմբի հանդեպ, բայց Աստծո հանդեպ, քրիստոնեական տրամաբանության հանդեպ փոխվել էր, տեսնում էի, որ գոնե հիմարություն չի, ասի լավ, հլը մի հատ փորձեմ աղոթք անեմ էլի, տեսնեմ ոնց կլինի, այսպես համարյա այն դասական աղոթքը, Տեր Աստված, եթե դու կաս ինձ պատասխանի, մոտավորապես տենց մի հատ աղոթք արեցի, ասի դու ցույց տուր, տեսնեմ քո կամքնա, որ գնամ Ղարաբաղ, թե չէ, ու ես շատ շատ ուզում էի գնալ, եւ որոշված էր էլի, ուզելու հարց չկար, եւ մի քանի դեպք եղավ, հիմա չեմ ասի, այդ որ Աստված հստակ ցույց տվեց, որ իրոք պետք չի, որ ես գնամ Ղարաբաղ, ու չգնացի, սա առաջին քայլն էր իմ կյանքում, երևի որ Աստծո կամքը իմացա եւ կատարեցի, չնայած սիրտս վառվում էր, չգնացի եւ իմիջ այլոց ասեմ, որ այդ իմ գնալուց, որ պետք է գնայի, մի 10 օր հետո սովետական զորք եկել էր, բոլորին հավաքել էր, գրգել էր Շուշի և Բաքվի բանտերը, խոսքով ես էլ դրանց մեջ կլինեի հաստատ, և եկել էին, կանգնել էին, այն ժամանակ առաջ, երկրորդ մենք որ գնացինք այդ որսոտական հրացաններով, այդպես Աստված պահեց, հետ ուղարկեց, իսկ այդ և զենքել չունեինք, բայց ամեն դեպքում տենց գնացել էինք, իսկ այդ ժամանակ, որ գնացինք, լավ զինված են եղել, զենքերի հորեր են ունեցել, և բոլորը եկի կանգնել են այդ հորերի վրա, և ասել են քանդել, այսինքն ինչ-որ մատնի չաղել մեջները, բան չգիտեմ, մի խոսքով, այսպես, այս բանը, բայց հայրենասիրության հարցը հարց էր ինձ համար, և իմ ընկերներից մեկը ինձ ասեց, որ Վարդան, հայրենասիրությունը դա լավ զգացմունք է, մաքուր զգացմունք է, եթե մարդու ներսը մաքրվի, որ անում է միայն քրիստոնեությունը, բնականաբար մարդը կդառնա հայրենասեր, բնականաբար մարդը կդառնա չխափող եւ այլն եւ այլն, տեսա որ այո, սրա մեջ էր լոգիկա կա, հիմա Աստված ցույց տվեց, կարծես որ ես ինքը կարողանում եմ պատասխանի աղոթներին, եւ ստեղ արդեն պետք էր որոշում կայացնել, կամ պետք է Աստծուն ընդունեի, որ ինքը գոյություն ունի, որտեղ հարցը Աստծո գոյությունն էր, կամ պետք է մերժեի, ես ավելի հակված էի մերժելու, որտեղ ճշմարտությունից բացի երկրորդ շատ ավելի ճշմարտությունից ավելի կարևոր բան կար իմ համար, սա ազատությունն էր, ես հասկանում էի, որ ես դարձի գամ Աստծուն և ընդունեմ Աստծո գոյությունը, իմ ազատությունը պետք է սահմանափակվի, իսկ ես երբեք չէի ուզում, իմ համար կապ չուներ, սովետն է սահմանափակում իմ ազատությունը, իմ ծնողները, թե Աստված, ինչ-որ մի Աստված, և հարցեր, և սկսեց իմ տառապանքները, ճշմարտության կողմը անցնեմ, թե իմ ազատությունը ավելի գուրգուր եմ, այստեղ տեղի ունեցավ մի շատ հետաքրքիր բան, որ ես մի օր գիշերը պարկած չէի կարողանում քնեի, և Աստված հրաշք կատարեց, իմ հետ հրաշքներ համարյա չի լինում, բայց այստեղ հրաշք կատարեց, Աստված կինոյի նման, ֆիլմի նման ցույց տվեց համարյա իմ ծնունդից մինչև այդ օր գործած իմ բոլոր մեղքերը, բաներ, որ հնարավոր չէր, որ ես հիշեի, որտեղ շատ փոքր եմ եղել, ես զարմացել էի, ինքս ինձ ասում, դե ուղղակի այնպեսի կառուցվածք ունի, որ այդ բանը ինֆորմացիան հավաքվում է, հետո միտեղից դուս է գալի բան, բայց ես հասկանում էի,
չեմ կարող նկարագրել այդ դա ոնց էր, բայց ես հստակ տեսնեի, որ սա կողքից մեկն է ցույց տալիս, սա իմ ուղեղի ինֆորմացիայի արտահոսք չի, սա հստակ պարզից պարզ էր ինձ համար, կողքից մեկը ցույց է տալիս այս բաները, այո, կարող է քո ուղեղը ինֆորմացիա ուղղակից, բայց սա հստակ էր ինձ համար, որ կողքից մեկը ցույց է տալի, հնարավոր չի, սա իմ ուղեղի մեջ բան չի։ Ասեցի, պահո, ես ինչ չա, ինչ անեմ, և ես որոշեցի ապացուցեմ, որ Աստված չկա, և միակ հեղինակությունը ինձ համար մաթեմատիկան էր, և մաթեմատիկայում այսպիսի մի բան կար, եթե դու ուզում ես մի բան, հաստատ գիտես, որ դա այդպես է, բայց չես կարողանում ապացուցել, հակառակ ենթադրություն ես ընդունում, ենթադրենք սա այսպես չի, ասենք մի երկու կետով մենակ մի ուղիղ անցնում, ասենք չես կարողանում ապացուցել, ասես ենթադրենք մի ուղիղ չի անցնում, մի քանի ուղիղ է, երբ որ տեսնում ապացուցում ես, որ հնարավոր չի մի քանի ուղիղ անցնի, հասկանալի է, որ մեկ ուղիղ անցնում, ասի լավ, ես չեմ կարող ապացուցել, որ Աստված չկա, բայց ընդունենք հակասող ենթադրություն, ենթադրենք Աստված կա, և քանի որ կապացուցվեր, որ դա ես չէր հնարավոր չէր լինի ապացուցել, և ես հակասող ենթադրությունս կբերեր նրան, որ ես կապացուցեի, որ Աստված չկա, և երբ որ ես ընդունեցի ես հակասող ենթադրությունը, որ Աստված կա, հակառակ բանը տեղի ունեցավ, ամեն ինչ հստակեցվեց, և ամեն ինչ ընկավ իր տեղը, մտքային, ուղեղային մակարդակով եմ խոսում, սրտիս մեջ այդ կռիվը դեռևս կար ազատության հետ կապված, տեսա, որ չէ, եթե ընդունենք, նույնիսկ եթե Աստված չկա, բայց եթե ընդունենք, որ Աստված կա, հասկանալի էր դառնում և գենոցիդը, ամենամեծ հարցը իմ համար, հասկանալի էր դառնում այս իրավիճակները, մարդկային վիճակները, պատմությունը և այլն, հասկանալի էր դառնում քրիստոնեական տեսանկյունից, հասկանալի, այսինքն տրամաբանական էր աստվածային այս տեսանկյունից, ամեն ինչ ընկավ իր տեղը, և մնաց միայն ազատության խնդիրը, այդ ժամանակ այս բանից հետո սկսեցի ավելի լրջորեն մոտենալ և ավելի հաճախ հաճախել եղբայրակցություն քարոզներին, որտեվ ինձ հետաքրքրի, սկսեցի եկեղեցի էլ հաճախել, որ մինչև այդ եկեղեցի ես չէի մտնում, մեր ընկերների բաների հետ գնում էինք, մտնում էին Մոնվառ, ես չէի մտնում, ասում ինչ իմաստ ունի, հա, մտնես Մոնվառ, ինչ, իբրե ինչ, քանի որ Աստված չկար, իմաստ էլ չուներ, այսինքն այդ կրոնական զգացում էլ չի եղել իմ մոտ ոչ մի ձևի, երբ որ սկսեցի հաճախել և ավելի ուշադիր լսել քարոզները բան, մի քանի բան եղավ, բայց դրա մասին հետո կխոսամ, բայց ամենամեծ բանը, որ եղավ, սա էր, որ Աստվածաշունչը կարդում եմ, հասնում եմ Հովհաննեսի ավետարան, եթե չես սխալվում, 8-րդ գլխի 32-րդ համարն է, այնտեղ Հիսուսը այսպեսի մի բան ասում, ասում է, դուք կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ, ես ասացի, ես ինչ միտքեր, երկու ամենամեծ պրոբլեմ, ճշմարտություն և ազատություն, և ես ուզում եմ ազատություն, նույնիսկ ճշմարտության հաշվին մենակ ազատ լինեմ, այստեղ ասում է, որ ճշմարտությունը պետք է ճանաչես, որ ազատագրվես, ես հասկացա, որ այս միտքը շատ հրաշալի միտք է, և իմ հարցերի պատասխանն է, իմ այդ ամբողջ կրվի պատասխաններ, ու ես հասկացա, որ իրոք, մինչև այդ չգիտես ինչի չէի մտածել, որ ես չեմ կարա ազատ լինեմ, եթե ճշմարտությունը չճանաչեմ, որովհետև խապված մարդը արդեն ազատ չի, իր գերիա, իր գաղափարներին, իր խափերություններին և այլն, դու գոնե պիտի ճշմարտությունը ճանաչես, որ ազատագրվես, կարծես այս բանը այսպես առաջին և ամենալուրջ քայլն էր այդ խոսքերը Հիսուսի, որ պետք է ճշմարտությունը ճանաչես, եթե չճանաչես, չես կարող ազատ լինել, և ես ուզում էի ազատ լինեի, ուզում էի ճշմարտությունը ճանաչեի և ազատ լինեի, ես սկսեցի շատ լուրջ վերաբերվել այս թեմաներին, ասի ես պետք է ճանաչեմ ճշմարտությունը, ու սկսեցի այդ առումով արդեն քայլեր անել, և սկսեցի գալ եղբայրակցություն, և Աստված, չեմ ուզում շատ ծավալվել, բայց այսպես շատ հետաքրքիր աշխատեց ինձ հետ, աշխատեց իմ սրտի հետ, և մի օր արդեն 90 թիվներ, մոտ մեկ տարի այդպես գալիս էի, այսպես սկեպտիկ ձևով գալիս էի եղբայրակցություն, մի օր հասկացա, որ պետք է որոշումս կայացնեմ, և որոշեցի իրոք իմ սիրտը հանձնել Աստծուն, դա 90 թիմներ օրը ամիսը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ 90 թիմներ, ես հիշում եմ, որ դրսից մարդ էր եկել Արամ Սարգսակյան անունով, ինքը քարոզեց, մենք արդեն հավաքվում էինք, այդպես պիոներ պալատ կար, լիճ կար երրորդ մասում այդ պիոներ պալատում, այդտեղ քարոզեց և հրավիրեց, ովքեր ուզում են քրիստոնյա դառնան, իրենց սիրտը հանձնեն Աստծուն, ես էլ գնացի այդ մնացածների հետ և այդ ապաշխարության աղոթքը արեցի,
Եվ շատ էի լսել ես վկայությունները, մարդիկ ասում էին տաքություն ա գալիս, մեր վրա սառնություն ա գալիս, չգիտեմ, այսպես բաներ էին պատմում։ Ես ոչ մի բան չզգացի, աբսոլյուտնա ոչ մի բան։ Դուս ենք եկել, ընկերոջս ասում եմ, ուշեղ, հիմա ես ապաշխարել եմ։ Ասում ես քեզ ինչ ասեմ, այ Վարդան ջան, դու պիտի իմանաս ապաշխարել ես, թե չի ասում, ոչ մի բան չզգացի, ինքնա սենց նայեց երես իզ բան, մեկը սենց արեց։ Ասեց, անկեղծ ես աղոթել, ասի, հա, շատ անկեղծ աղոթել եմ, ասի, այդպես վարկյանական որոշում չէր, ես ծամծմել եմ իմ մեջ։ Ասեց, եթե անկեղծ ես աղոթել, Աստված լսելա, ու ապաշխարել ես ուրերը, դարձ ես եկել։ Եվ ես այդ բանը տեսա իմ արդեն առօրյական կյանքում, տեսա այն վերաբերմունքները, որ ես ունենում էի տարբեր հարցերի շուրջ, փոխվել էր, և ես սրանից հասկացա, որ ես իրոք ապաշխարել եմ։ Ասենք այն բանի մոտ, որ բարկանում էի, արդեն չէի բարկանում, այն հարցը, որ սենց էի տեսնում, լրի ուրիշ ձևով էի լուծում տալիս, ես հասկացա, որ ես ուրիշ մարդ եմ դարել, այս իմ գործերից այսքան հասկացա, ինքս ինձ համար պարտեցի։ Եվ որոշեցի մկրտվել, քանի որ Աստծո խոսքը ասում էր, որ անպայման պետք է մկրտվես, որոշեցի մկրտվել, և դա 23 տարեկան էի ես, 90 թիվներ, մկրտվեցի և դարձա, այսպես ասած, իրական լրիվ քրիստոնյա։ Եվ շարունակում էի հաճախել եղբայրակցություն, որովհետև հարցերը դեռ չէր լուծվել, հիմնական հարցներ լուծվել, բայց հարցերը շատ կային, և մի քանի ձևով Աստված հետաքրքիր ձևով ուրեմն օգնեց ինձ։ Նախ այսպես էր լինում, գիրքը կարդում էի, հարցեր առաջանում, գալիս էի, և այդ օրվա քարոզիչը կարծես իմ կողքը նստած ներ, իմ հարցերը գրած ներ, այդ հարցերի մասին քարոզում էր, համարյա միշտ այդպես էր լինում։ Աստված ցույց էր տալիս նախ, որ սա հնարավոր չի, որ պատահականություն զուգադիպություն լինի, որտեղ միշտ էր այդպես լինում, հենց իմ հարցերի մասին էր խոսում։ Երկրորդ հերթին արդեն շփվում էի մարդկանց հետ, որոշ մարդկանց էի ճանաչում, բան այսպես շատ հետաքրքիր էր, և դուր էր գալիս այն վերաբերմունքը, երբ որ ես հարց էի տալիս, մարդիկ իմ հարցին պատասխանում էին, շատ երկար բարակ չխոսելով, չհամոզելով, ուղղակի պատասխանում էին իմ հարցին։ Հետո եւ այսպես սկսեց կամած կամար, այսպես հոգեվոր աճը սկսեց, եւ մի օր համլետ եղբայրը ասեց, սերտողություններ ենք անում գտության դահլիճում, ով որ ուզում ա թող գրվի գա, մենք էլ որոշեցինք գնանք, այդ ժամանակ արդեն շատ մեծ արթնություններ էր սկսվել ամբողջ իմ շրջապատը, ես ում հետ որ զրուցում էի բան, և այսպես բոլորը Աստծո էին հետաքրքրում, Աստծո մի տեսակ հոգեր իջացրել երկրի մեջ, բոլորը այս Ղարաբաղյան շարժումը բանը դեռևս ընթացքի մեջ էր, 90 թիվներ, բայց արդեն աստվածային այս բաները կար, բոլորը հետաքրքրվում էին Աստծո խոսքով, բոլորը հետաքրքրվում էին քրիստոնեությամբ և այլն, այսպես որ կարծես այդ կապանքները, բաները վերացած լիներ մարդկանց, այդ դիվային կապանքները, որ սովետը կար, սովետն էլ չէր քանդվել, բայց ամեն դեպքում այդ ներքին ազատությունը արդեն կար, մարդիկ գալիս էին բան, և հազարներով, եթե չեմ սխալվում, որ ասեմ, գալիս էին մարդիկ եղբայրակցություն, և այդ ժամանակ ճիշտն ասած եղբայրակցությունը երևի թե էլի սխալված չեմ լինի ասում, միակ խումբն էր, որ այսպես մեծ տարածում էր գտել, և երևի թե չկար քաղաք կամ գյուղ, թե Հայաստանում, թե Ղարաբաղում, որ եղբայրակցության խմբեր չլինեին, աղոթաժողովներ չլինեին և այլն, և այսպես գնում էր։ Այս սերտողությունները, որ սկսվեց, ձեզ ինչի պատմեցի իմ վերաբերմունքը համլետ եղբորը հանդեպ, որ այս սերտողության հետ կապված էլ իմանաք։ Երբ որ գնացի սերտողության և տեսա այս մարդն ա, որը սաղին քոլ մսնում էր, այսպես ասած ֆորոսն էր, այս մարդն ա դասեր տալու, ասի քաշվար Վարդան ջան, բայց երբ որ դասերը սկսվեց, այդ իմ հետ մի ծայրահեղ նեգատիվ վերաբերմունքից շատ արագ փոխվեց ծայրահեղ դրական վերաբերմունք, և ես հասկացա, որ ես մարդը ինչքան բան գիտի, ես զարմացա, ինքը քարոզների ժամանակ ինչի ես իրա իմացած դրա, ինչի ես կան պարս խոսում, այսինքն և ես խորը բաները, որ այդտեղ մենք անցնում էինք, մեծ հեղափոխություն եղավ մոտս, թե իր հանդեպ վերաբերմունքից, թե ընդհանրապես Աստծո խոսքի, որտեղ Աստծո խոսքը լրիվ ուրիշ ձևով բացվեց իմ համար, լրիվ այսպես եկեղեցու այդ խորքերը վարդապետական բան, այսպես հասկանալի դարձավ, և լավ էր, որ այս վերաբերմունքը փոխվեց, որովհետև դրանից հետո շատ այսպես ուրիշ վատ դեպքեր կատարվեցին, եղբայրակցությունն այսպես բուրըն իրադարձություններ կատարվեցին, շատ մարդիկ թողեցին, դուրս եկան, գնացին բան, իմ ընկերներն էլ ամենաողբերգականն էր, որ իմ ընկերներն էլ համարյա բոլորը, երեի բոլորը նույնիսկ թողեցին և հեռացան, բայց քանի որ ինձ հետաքրքրում էին ոչ թե այս իմաստով եմ ասում, ոչ թե իմ ընկերները, այլ ճշմարտությունը, և ինձ հետաքրքրում էր քրիստոնեական ազատությունը, ես ուրեմն մնացի, և որովհետև ես ուզում էի ճշմարտության կողմը բռնեի։ Ես չեմ ասում մնացած մարդկանց մասին, ես ասում եմ իմ մասին, որովհետև
ինձ համար ուրեմն դա կարևոր էր։ Մի քանի լուրջ սխալներ կար այդ ժամանակ, որոնցից Աստծո ողորմությունով ես կարողացա խուսափել։ Սա իրոք Աստծո ողորմությունն էր։ Օրինակ կոնկրետ իմ ընկերները շատ մարդկանց, որոշ մարդկանց այսպես համերակուրք էին դարձրել հավատացյալները եւ իրենց կուրքերի հետևից գնացին։ Իմ համար այդպես կուրք չկար, մինչեւ հիմա էլ չկա։ Իմ համար Աստված Աստված է, մնացածը եղբայր քույրեն, այո, հարգանքը իր տեղը, պատիվը իր տեղը, բայց երկրորդ պատվիրանը չպետք է խախտել, պետք է կուրք չսարքել, ով ուզում է լինի։ Եվ ես, քանի որ կուրք չէի սարքել ինձ համար, ինձ ավելի հեշտ էր մնալ եղբայրացուն։ Իսկ այն մարդիկ, որոնք կուրք էին սարքել, կամ հիասթափվեցին իրենց կուրքերից, կամ այն, ում որ կուրք էին սարքել, իրենց կուրքերի հետևից գնացին, որոշ շատ վատ էսպես արդյունք տվեց։ Եվ էսպես մնացի 90 թվից, կարելի ասել, ես արդեն քրիստոնյա եմ, ես որդին, այո, մոտ 30 տարի, հա, 89-ից, եթե հաշվենք 90-ից, մոտ 30 տարի, հա, եղբայրակության մեջ եմ, հարկ Աստծո։ Սա իր իմ դարձի պատմությունը։ Շատ մարդիկ են գալիս հիմա եկեղեցի, այն ժամանակ այնպես էր, որ մտնում էինք եկեղեցի, քանան եթե ասում էր Աստված, ասում էինք հոգևոր մարդը, Աստված բառը ասես, որտեղ հիմնականում տենց կրոն ազգասիրական այսպես քարոզներ էինք լսում եկեղեցում։ Այսօր այո, այդ քարոզները շատ շատ որակը բարձրացել է եւ հոգևոր մարդիկ կան լուրջ քահանաների մեջ, տեսնում ենք այս բանը։ Բայց ես չգիտեմ, այդ մարդիկ, որ գալիս են եւ լսում են եկեղեցի, դրանց քանի տոկոսն է իրոք ճանաչում Հիսուսին, այնպես ինչպես որ Հիսուսն ասում, որ ճանաչեն։ Բայց մի քիչ ճանաչում եմ, որտեղ Աստված ձևեր ունի մարդկանց հետ խոսելու, իհարկե։ Այն ժամանակ, մեր երիտասարդության ժամանակ, այդ Աստված խոսում էր եղբայրակության միջոցով, դա հստակ էր։ Իրոք էս բանը ես այդ որ ասում եմ, որ հարցեր ունեի, գալիս էի քարոզի չպատասխանում էր, մասալան լուրջ հոգևոր աճ էր ինձ համար։ Հետո ինչ որ տարիներ անցավ, երևի մի 3 տարի, մի օր համլետ եղբայրը ասեց, քանի տարի հաճախում ես եղբայրակություն, ասի 3 տարի, ասեց, դու կարող ես արդեն քարոզել։ Ասել, ասի, ինչ քարոզեմ, բան ասես, թե քարոզը տենց բարդ բան չի, կարդա Աստծո խոսքը, ինչ որ գրածա պատմի մարդկանց։ Եվ այդպես խելացի բան էին, հիմա եմ անդրադառնում, այն ժամանակ դեռ չէի հասկանում։ Մարդկանց հետ ուղարկում էին տարբեր տեղեր քարոզի, օրինակ Ջեմակրոջ հետ մի քանի անգամ գնացել եմ Քյավառ քարոզի, Մուսալեր են գնացել, այսպես այդ ուրիշ տեղերել են գնացել, բան, այսպես այդ մարդկանց հետ գնում էի, համլետ եղբոր հետ էլ ինչ-որ տեղեր գնացել ենք, բան, այն ժամանակ այդպես էր, որ գյուղերում քաղաքները շատ էին, Գորիս են գնացել, մնացել, ինչքան կլի, մի ամիս երևի չէ, տենց մնացինք, համլետ եղբայրներ, ճեմակուրներ, աստղիկներ, խաչատուրներ, ես էի, քուրս էր, քենիս էր, այսպես մնացել ենք, այսինքն այսպես տեղ գնում էինք եւ տեսնում էինք մարդիկ ոնց են քարոզում, ոնց են ապրում, բան, այսպես շատ շատ ազդում էր էսի որպես հոգևոր աճ իմ համար եւ սովորում էի եւ իրոք այսպես աշակերտությունը գնում էր, պրակտիկ աշակերտություն էր գնում եւ շատ բաներ այդպես չեն, ճիշտ է, սերտողություններն էլ կար, այսպես տեսական մասը իր կողմ ուներ, սերտողությունները բան տարբեր տեսակի լինում էր, սերտողություններ, որտեղ մենք խորացնում ենք մեր գիտելիքները, բայց պրակտիկ աշակերտություններ էր գնում, այդ փորձառու քարոզիչների հետ բան գնում էի, սովորում էի։ Մի օր էլ ասեց համլետ եղբայրը, Մարաշուն ինչի աղոթա ժողով չեք սկսում, բան, ես ասի, ով կա որ համլետ եղբայր, Մուրադն ու ես ենք էլի, ասեց մատների վրա ցույց տվեց, ասեց Մուրադը իր կնիկը, անգինը, դու քո կնիկը, բանը, քենի, վերջո ասես ցույց տվես մի 8-9 հոգի քուրս, բան, որ արդեն դարձել են եկել, բան, տեսա մի 10 հոգի մարդ կան, ասեց հավաքվեք, աղոթք արեք, ես չգիտեմ ինչի, ինձ ու Մուրադին էի տեսնում այդ ժամանակ մենակ, այսինքն տեսանկյունն էլ էլի հետաքրքիր մարդը, ես անկեղծ մտածում եմ, ես ու Մուրադն ենք, ինչ պլանը, բայց ինքը ճիշտ է, որ Մուրադը կին ունի, դու կին ունես, քենի ունես, քույր ունես, բան, որ կհավաքվեք այսպես խումբա, հավաքվեցինք, սկսեցինք աղոթք անել Մուրադենստանը, Մուրադենստանը աղոթք անել, մի քանի աղոթքից հետո անգին քույրը սկսեց մանկական բաներ, աղոթաժողովներ, մի 100 հոգի, ասեմ, չեմ սխալվի, 150 հոգի հավաքվում էին, ոնց էին տեղավորվում, բան չգիտեմ, բայց հավաքվում էին, այդ ամբողջ շրջանի, այդ մեր Մարաշի հետ հատվածի բոլոր երեխաները գալիս էին, այսպես բուրըն բան սկսվեց, և շատ կարճ ժամանակ հետո սրանց ծնողները սկսեցին գալ, և մի օր Մուրադ եղբայրը ասեց, Վարդան, մենք պետք է արդեն աղոթներ անենք, քարոզներ անենք, որովհետև բանը, մարդիկ գալիս են, հետաքրքրվում են, և իրենց խոհանոցում շատ փոքր այդ տերիտորիա էր, մի 10 հոգով նստում էինք, այսպես Մուրադ եղբայրը քարոզում էր, մենք էլ լսում էինք, բան, հետո շատացավ, եւ տեղափոխվեցինք, իրանք մի հատ մեծ սենյակ ունեն, հյուրասենյակ, այդտեղ
Եվ այդտեղ 50, 60, 70 հոգի մարդ էր հավաքվում եւ քարոզներ էր գնում։ Մուրադ եղբայրն էր հիմնական քարոզիչը, մեկ-մեկ էլ ես էի քարոզում, արդեն սովորած լինելով այդ, որ ասում եմ, այդ պրակտիկ աշակերտությունից, բայց հետաքրքիր նաեւ այդ ժամանակ եղբայրակցություն շատ արտասահմանից շատ-շատ մարդիկ էին գալիս, թե հայեր, թե ոչ հայեր, բոլոր եկեղեցիներից, եւ եղբայրակցությունը բաց էր։ Մենք մեր հիմքը առաքելական եկեղեցին, եկեղեցու դավանությունն ու վարդապետությունն էր, մենք բոլորս այսպես մենք գիտենք, որ անդադ շեշտում էր, որ մենք եկեղեցի չենք, մենք շարժում ենք եկեղեցու մեջ, մեր եկեղեցին առաքելական Սուրբ եկեղեցին, մեր մայր եկեղեցին, բայց մենք բաց ենք նաև քույր եկեղեցիների, քարոզիչների, բաների հանդեպ։ Ճիշտ է, ոմանք դրանցից ոմանք այսպես ոչխարի մորթով գայլեր դուրս եկան, բայց դա իրանց խնդիրն է, մենք ամեն դեպքում բաց ենք մեր քրիստոնեական սերը, եղբայրությունը պրակտիկ ցույց ենք տալիս, ընդունում ենք այդ մարդկանցման։ Եվ ես այդ ժամանակ, որ երիտասարդ էի, շատ այդ համերա բոլոր մարդկանց, ովքեր գալիս էին, տանում էին նաև մարաշ եւ մարաշում էին քարոզում, հա։ Եվ այսպես հետաքրքիր բուրըն քրիստոնեական առումով շատ ակտիվ այսպես օրեր էին։ Եվ այսպես հոգևորաճը լինում էր, եւ թե ֆիզիկ քանակը մարդկանց աճում էր, թե այսպես որակն էր աճում, բայց քանի որ ամեն բարի բանի թշնամի սատանան այս աշխարհում իրականությունն է, ինքը սկսեց այսպես բաժանումներ, կռիվներ, խոսակցություններ մտցնել, եւ ցավոք սրտի թե եղբայրակցությունը, թե մնացած այսպես հոգևոր խմբերը, բաները այսպես տկարացան ժամանակի ընթացքում, անօրենությունը բարձրացավ երկրի մեջ, նոր ղեկավարություն եկավ կոմունիստական հին մեթոդներով, կաշառակերություններով, բաներով, եւ մարդիկ այսպես տրվեցին դրանց ցավոք սրտի, շատերը թողեցին երկիրը, լքեցին, գնացին, այսպես տկարացավ։ Այսօր ցավոք սրտի այդ 90-ական թվականների այդ պատմությունը չի, կարծես այս հոգին էլ, որ մեծ արտնություն էր բերել, այսպես նստեց բան, եւ մենք փոքրացանք եւ այսպես փոքր խում դարձանք, եւ հիմա հարց եք տալիս, ասում եք, այս նոր պայմաններում ոնց անենք, ոնց շարունակենք մեր ավետարանչությունը եւ այլն։ Ինձ թվում է, որ մինչեւ այս հարցին պատասխանելը պետք է մեկ ուրիշ հարցի պատասխանենք, ինչի Աստված թույլ տվեց, որ մենք փոքրանանք։ Աստված կարող էր թույլ չտալ, Աստված ամենակարողը, ինքը օրինակ այն մարդիկ, որոնք դուրս էին եկել եւ այս բաժանումներն էին անում, ես ինքը կարող էր ենթադրենք այդ մարդկանց սպաներ, ուրիշ բան չեմ ասում, չէ՞, կամ թույլ չտար, որ իրանք ազդեցություն ունենային, բայց Աստված թույլ տվեց, ինչի թույլ տվեց, եթե մենք այս հարցին պատասխանենք, իսկ ինչի Աստված թույլ տվեց, որ մենք փոքրանանք, հիմա որպես փոքր խումբ, ինչ ա ուզում Աստված մեզանից, եթե մենք հասկանանք ինչի Աստված թույլ տվեց, իմ կարծիքով, մենք կհասկանանք, թե ինչ անենք հիմա, որովհետև եթե չհասկանանք, ինչի թույլ տվեց, կարող ենք սխալները կատարենք, եւ եթե հիմա Աստված նորից նույն արթնության հոգին թափի, մեծանանք, եթե մեր սխալներից բան սովորած չլինենք, կարող են նույնը կատարենք։ Անձամբ ես մտածում եմ, էլի սա զուտ իմ անձնական կարծիքն է, ոչ մեկի հետ չեմ խոսել, անձամբ ես մտածում եմ, որ սա այդ Եգիպտոսից դուրս գալու պատմությունն է, պետք է սովետական սերունդը, մեր մեջի սովետը պետք է մեռնի երևի թե, որտեվ սովետը գիտես ոնց էր, այսպես լոզունգային երկիր էր, իրանք լոզունգներ էին ասում, բայց ներսում ամեն մարդ ապրում էր իր ուզած ձևով, ասում էին Լենինը ասելա էս, էսա ճիշտը, Բրեժնևն էսա ասել, էս չգիտեմ ինչ, էս ինչը սենց բան, ասում էս լոզունգներ կպցնում էին պատերին բան, մենք մեր մոտեցումը սովետական մեր շատերիս մեջ այսպես էր, մենք լոզունգներ էինք ասում, Աստծո խոսքը, ոչ թե Լենինի խոսքը կամ Բրեժնևի, Աստծո խոսքից Հիսուսը սենց է ասում, հա, այսպես լոզունգներ էինք ասում, Աստված սեր է, բայց մեր մեջ սեր չկար, հա, Աստված մեղքին դեմ է, բայց մենք մեղք ենք գործում, այսինքն սովետական մոտեցումը մեր սրտի մեջ սովետ էր, մենք ճիշտ բաներ էինք խոսում, լոզունգներ էինք հրճակում էինք բաներ, որ մեր մեջ չկար, եթե իրոք խոնարհությունը ճիշտ է եւ մենք ասում ենք խոնարհությունը ճիշտ է, բայց մարդիկ չկարողացան խոնարհվեն եւ թողեցին, ապստամբեցին, եւ եթե սերեր մարդիկ սեր ցուցաբերեցին, բամբասում էին, վատ բաներ էին անում, մարդիկ, որոնք իրենց օգնել էին, դրանց դեմ էին դուրս գալի, մի խոսքով այս սովետական բանը, ինձ թվում է, իմ կարծիքով, միգուցե ուրիշ բաներ էլ կա, երևի թե կա, բայց ես սա տեսնում եմ, էլի ինձ թվում է, այդ Եգիպտոսի պատմությունն է, Աստված թույլ տվեց երկու հոգի մենակ մտնեն ավետյաց երկիրը, որտեղ այդ սովետը, այդ Եգիպտոսը չպտի մտներ նոր Իսրայելի, նոր հասարակության մեջ, ինձ թվում է, Աստված երկու հոգի չլինեն,
ընդհանրեն 2000 հոգի լինեն, բայց այդ սովետը ոչնչացրած իրանց մեջ մտնեն այս նոր իրավիճակի մեջ, որովհետև եթե նոր մարդիկ գան, մենք նորից սկսենք լոզունգներով այս մարդկանց կերակրել, բայց ներսում այդ քրիստոնեական կյանքը չլինի, հոգու կյանքը չլինի, այնպես ինչպես Սուրբ Հոգին ուզում, ինչպես որ ավետարանն ասում, այդ կյանքը չլինի, զուտ լոզունգներ մենք ասենք եւ սովետական ձևով ապրենք, նորից վարի կտանք այս եղբայրակությունը, որը շատ արդեն երևի կատաստրոֆա կլինի այս ազգի համար։ Ես ինքս անձամբ գտնում եմ, որ եւ սա շատ օբյեկտիվ կարծիք է, որ այս երկրի ավետարանությունը պետք է եղբայրակությունը անի։ Մենք ոչի բան չունենք բողոքական եկեղեցու դեմ, բայց մենք հաստատ գիտենք, որ բողոքական եկեղեցին չի կարող այս երկրում ավետարանություն անի, դա իրանը չի, որտեղ իրանց երկրներում, որտեղ իրանք ավետարանություններ են արել, այսօր տեսնում ենք ուր են հասցրել, մենք չենք ուզում մեր երկիրները այս հասնի այդ վիճակներին, ինչպես ես չեմ ուզում, որ մեր վարդապետությունը սովետականանա, այդպես էլ իրանց մոտ եղավ, իրանց վարդապետությունը արտաքին քրիստոնեական այսպես բանը պահելով հումանիզմը դարձավ իրանց վարդապետությունը, ոչ թե քրիստոնեությունը, դրա համար իրանք ուրիշ եկեղեցիները, իմ կարծիքով այս բողոքական եկեղեցիները չեն կարող, որտեղ իրանք հումանիզմ են ունեցնելու, փոխանակ քրիստոնեությունն ունեցնում են, այսօր իրանց վիճակը այսպես է, ցավալի իրավիճակ է, բայց մենք պետքա ճանաչենք ճշմարտությունը, պետքա ճանաչենք, բայց մենք մի բան գիտենք, որ Աստված ամենակարող է եւ Աստված ամենազորը, Աստված մեկ վարկյանում կարա այս հարցերը լուծի, մեկ վարկյանում կարա այս բաները լուծի, ուղղակի ինքը մարդ է փնտրում, որպեսզի իր մեջ այս հարցերը լուծած Աստծո կատարյալ ծառաներ, կատարյալ ստրուկներ, Աստծուն սիրող մարդիկ է փնտրում, որ կարողանա իրանց միջոցով գործի, չնայած Աստված կարա ինքը իրանով էլ գործի, բայց չգիտեմ, Աստված ուզում է, որ մենք լինենք այդ իրա ծավակները, որպեսի վարձքեր ստանանք երևի դա։ Սա է, որ իմ կարծիքով այս նոր իրավիճակում մենք պետք է այդ հարցին պատասխանենք, ինչի Աստված ցույց տվեց, որ մենք փոքրանանք, այս հարցի եթե ճշմարիտ պատասխանը մենք Աստծուց ստացանք, մենք կհասկանանք, որ ավելացման դեպքում, շատացման դեպքում ինչ պետք է անենք, եւ երկրորդ պետքա Աստծուց հարցնենք, թե հիմա Աստված ինչ ասում, որ մենք անենք։ Իմ անձնական կարծիքն էլ պատմեցի, սա է։ Քանի որ ես ասացի, որ որոշ այսպես մասնակից եմ եղել, ուրեմն եւ ես շատ մարդկանց էի ճանաչում, եթե ձեզ մի բան ասեմ, որ Ղարաբաղ կոմիտեից բացի Լևոն Տեր-Պետրոսյանից մնացածին անձամբ ճանաչել եմ, ոմանց հետ շատ մտերիմ ենք եղել նույնիսկ, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը մի տեսակ անհասանելի էր պահում իրան, չգիտեմ, դա այդպես էր ստացվել ամեն դեպքում, ես իր հետ չեմ շփվել ընդհանրապես, նույնիսկ մեկ երկու բառ չենք փոխանակել, բայց մնացած հետ նստում էինք, այդտեղ սեմինարներ էր լինում ՀՀՇ-ում, ենք հավաքվում էինք, բանեսպես մարդիկ գալիս էին, Աշոտ Մանուչարյանն էր գալիս, նստում զրուցում էինք, բան ինչ-որ հարցերի շուրջ, ծամադրության շուրջ եւ այլն եւ այլն, մենք այսպես նաեւ շատ ակտիվ գործունեություն էինք ծավալում այն ժամանակ, որ այդ անկախ Ղարաբաղի միացման հարցը պետք է լիներ, սովետը արգելել էր, Մոսկվան արգելել էր ժողովաններ, դեպուտատներին, մենք գնում էինք այս դեպուտատների աստաններից համայրա զորով, համայրա բռնություն գործադրելով, չնայած իրանք էլ էին ուզում, բայց բան էր, պատրվակ էր, պատրվակը մենք էինք, որ գնում իրանք զորով բերում էինք, եւ այդ ժողովը տեղի ունեցավ, իրանք այդ միացման ժողովը արեցին, Գերագույն խորհրդի ժողովի մասին ախոսքը, որ որոշում կայացրեցին Ղարաբաղը միացնում են Հայաստանին, եւ այսպես անկախության հետ կապված էր, բան այսպես շատ մենք այսպես ակտիվ էինք երիտասարդներով, եւ շատ մտերիմ էինք, շատերի հետ մտերիմ էինք այդ ժամանակ այդ բանի հետ կապված, եւ պատերազմն էլ որ սկսեց, շատերը այսպես պատերազմի մասնակիցներ, բան ես արդեն հավատացյալ էի, արդեն գնում էի թե ՀՀՇ-ը, թե եղբայրակություն, բան, Եվ այնպես էր, որ մի օր եղբայրներից մեկը ասեց, դու ընտրություն կատարի, որովհետև կամ պետք է թողնես քաղաքականությունը, լավ նվիրվես այս քրիստոնեական գործին, կամ էլ դա քեզ կխանգարի, ես էլ ասում, քանի որ եթե ոչ առաջի էշելոնում, գոնե երկրորդ էշելոնում կայի այդ ՀՀՇ-ի, և մեծ պերսպեկտիվաներ էր բացվում ՀՀՇ-ի առաջին համագումարին, տեսա մի հետաքրքիր իրավիճակ, բոլոր կոմունիստները, կոմսոմոլի քարտուղարները, որոնք խիստ դեմ էին, կոմունիստները այդքան չէ, բայց կոմսոմոլի քարտուղարները շատ դեմ էին այս Ղարաբաղյան շարժմանը, որտեղ իրանց կարիերային վտանգ էին տեսնում, իրանք կոմսոմոլ էին դարել, որովհետև դառնան կոմունիստ, հիմա փլվում էր այս համակարգը, դրա համար իրանք միշտ դեմ են եղել, շատ կոմունիստներ շատ ազնվորեն պաշտպանում էին Ղարաբաղյան շարժումը, բայց կոմսոմոլի ղեկավարությունը
խիստ է մեր, խիստ եւ մեթե համասանում, թե ամենտեղ դեմ ենք դրա մեջ էինք տեսնում էինք այս բան։ ՀՇ-ի առաջին համագումարը որ եղավ եւ ես էս դալիճում էի, դեմքեր տեսա, որ շատ զարմացա։ Այդ ամենախիստ դեմ մարդիկ ինչ որ անմիջապես իրենց գույնը փոխել դարել էին ՀՇ-ը եւ իրենց կարիերա ստեղծեցին, նույն այդ կոմսոմոլները, որոնք կոմունիստները տեսան, որ կոմունիզմը արդեն ապագա չունի, պարզ երևում էր, որ խորհրդային միությունը պետք է քանդվի, դարձան ՀՇ-ը եւ շատ մեծ հիասթափություն եղավ իմ համար։ Եվ ես եղբայրը, որ խոսած, ես արդեն համարյա պատրաստ էի դուրս գալու ՀՇ-ից, որովհետև տեսնում էի, որ ես կոմունիստանում եմ։ Եվ ՀՇ-ի առաջին համագումարը անցավ մեծ էս ոգևորությունը բան, հետո երբ որ ՀՇ-ն դարձավ կուսակցություն, կամաց-կամաց դարավ կոմունիստական կուսակցություն, ճիշտ անունը ՀՇ-ը էր, բան, բայց ես վարքերը ես ներսից եմ ասում, էլի։ Չնայած լրիվ կոմունիստական չէր իհարկե, ամեն դեպքում մարդիկ կային, լուրջ առողջ մարդիկ կային մեջը, որոնք պահում էին այդ հոգին, Ղարաբաղի անշարժման հոգին, անկախության հոգին, բայց կամաց-կամաց այսպես բան եղավ, մի խավ ձևավորվեց, որ հետո քաղաքագետները կոչեցին իշխանական կուսակցություն, որը հետո դարավ ՀՀԿ, հետո դարավ ԵՍԻՄ-ին, ասա, այս մարդիկ նույն մարդիկ են, այսինքն կարող է դեմքերով նույնն էլ չեն, բայց իշխանական մարդիկ են, կապ չունի, ֆաշիստական կուսակցություն կլինի, կոմունիստական, թե լիբերալ, իրանք պետք է իշխանության մեջ լինեն, այսինքն այս իշխանական մարդիկ, իշխանական կուսակցության այս հոգիով մարդիկ բան են անում, եւ երբ որ ես թողեցի քաղաքականությունը, մի քիչ դժվար էր, բայց թողեցի, բանը տեսա, որ նաեւ ես մեկ վտանգ էր, որ հոգևոր բանի մեջ էլ այս բանը չմտնի, այսինքն այս հոգևորը չօգտագործեն մարդիկ, որոնք ասենք աշխարհում ոչինչ չեն կարող հասնել, այս հոգևոր միջավայրում մի քիչ հեշտ է, բան։ Եվ քանի որ ասում եմ, ինչի ասեցի, որ այդ կան մարդկանց հետ ծանոթ էի, բան, ծանոթ էի նաև այդ հիմնական կռվող տղաների հետ, որոնք իրոք հերոս տղաներ էին, շատ հերոս, եւ ես մարդկանց հետ որ խոսում էի, արդեն խոսում էի քրիստոնեական տեսանկյունից, բոլորը, եթե ոչ բոլորը, բայց 100-ից 99, բայց համարյա բոլորը երևիթե ասում էին, պատմեին հրաշքներ, թե Աստված ինչ հրաշքներ արել էս պատերազմի ժամանակ, շատ մեծ հրաշքներ էին պատմում, եւ ասում էին, սա հնարավոր չէր, սա Աստված արեց, որ մենք հաղթեցինք բոլորը, եւ եթե հիշում եք, թևների վրա, մեշքների վրա, տանկերի վրա, թրանոթների վրա խաչեր էին նկարում, հիմա ասում են, որպեսզի տարբերվեին, այտենց բան չկար, բոլորը իրանց հույսը Աստծո վրա, տեսնելով Աստծո մեծամեծ հրաշքները, իրանք այսպես անում են, եւ շատ շատ տղաներ են պատմել, շատ կռվա պատմել են մեծ հրաշքների մասին, նույնիսկ մեկ հրաշք կարող եմ հիմա պատմել, մեկը պատմել էր, որ մի բարձրում գրավեցին ամառը, հուլիս ամսին, եւ քանի որ մարտը երկար էր, եւ բոլոր ադրբեջանցիներին քշեցին, սպանեցին, եւ ասում է, բարձրացանք այդ բարձունքը, եւ ուժասպառ ջրազրկված բոլորը սպարկեցինք, ու սկսեցինք մեռնել, վիրավոր չէինք, բան չէինք, բայց ջրազրկված, եւ ասում է, ինչ անենք, ասում է, պարկաստերից մեկը գոռաց, Տեր Աստված, մեզի ջուր ուղարկի, հուլիս ամսին, ասում է, մեկը, ասում է, պարկած այսպես նայում են երկնքին, անամբ երկինք, բան, մեկը ձուն սկսեց գալ, ձուն սկսեց գալ, մեկն ասենց ամ, այս ինչ էր, դի անձրև գար, ձունա գալի, մեզ ջուրա պետք, բան, այդ մարդը, որ այդ խմբի ղեկավարներ, ասեց, արմեններ մոնչ էինք ասում, ես մոնչ ասեց, Վարդան ջան, ես էլ ասի, այդ տղա անձրև գար, ես 4 եղանակին պետք է հողը ծծեր գնար, ձունը լավը հավաքեք կացիլոկների մեջ, հավաքեցին կացիլոկների մեջ, հալվեց, խմեցինք, սաղացանք, վերակենդանացանք, այսպես ասած, ես շատ հրաշքներ ինձ պատմել, եւ իրոք տեսանք, որ ես պատերազմել, Աստված պատերազմեց մեր փոխարեն, եւ այդ արդյունությունը, ես բանը, որ Ղարաբաղյան շարժումը նաեւ վերափոխվեց սենց մեծ քրիստոնեական արթնության, Քրիստոսն էլ օգնեց մեր ազգին, որպեսզի մենք իրոք այս հաղթությունը տանենք, ես հավատում եմ, որ հիմա նորից մեծ այսպես արթնություն ասկսել, հեղափոխություն ա եղել եւ այլն, ես աղոթում եմ, որ այս հեղափոխությունը բանը վերածվի այսպես նոր արթնության, նոր երիտասարդների մեջ, մենք աղոթում ենք սրա համար, եւ ես հավատում եմ, որ կփոխանցվի, որովհետեւ Աստված մի բան որ սկսում ա, մենք բոլորս տեսանք, չէ՞, որ հնարավոր չէ ես ռեժիմը տապալել, սա իրոք Աստված արեց, իսկ որ մի բան Աստված ա սկսել, ոնց որ Սովետը հնարավոր չէր տապալել, բայց Աստված տապալեց, այսպես կարտշնի դոմիկ են ասում, այսպես փլվեց, նույնը այսպես այս երկիրը, որ այս հին իշխանությունը է տապալվեցին, ինձ թվում ա, որ Աստված կշարունակի մինչև վերջ կհասցնի, սրա համար աղոթքա պետք աներ, եւ հույսներս Աստծո վրա դնաց, դրանց մենք հավատում ենք, որ մեր երկիրը կբժշկվի, եթե Աստծո անունով կանչված ժողովուրդը խոնարհվի ապաշխարի եւ Աստծո երեսը փնտրի, Աստված երկնքից կբժշկի մեր երկիրը, թող իր անունով հառավորվի, ամեն։